Մեր անփոխարինելի եւ պաշտելի էջակից դեռ օթային ճանապարհները բացելուց լուր չկա։ Ոստի face control-ը առաջարկում է ներքին ճանապարհորդություն։ Ուր գնալ, ուր մնալ, ինչ ուտել, ինչ տեսնել։ Այս հարցերի պատասխանները մենք փնտրեցինք Ճամբարակ համայնքում։ Դռներդ բաց, մենք ենք եկել։ Ճամբարակ, բարև։ Մեր օպերատորի բառապաշարում շատ գործածվող բառերից մի երկու կադր սիրով ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Գնացի։ Այդպես գնաց։ Հետո։ Դիկո ֆոկուսը չի դառնա։ Հետո։ Նորից։ Իմանու շախբեր։ Մենք կազմով հաղթահարեցինք բարձունքը։ Բարձրացանք 2700 մետր ծովի մակարդակից։ Կես ուազով, կես հայքինգով։ Սպասի, լավ բան ժոգեցի, տեղ մի հատ էլ է տիարա։ Մի հատ էլ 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 գնաց։ Ինչը։ Հետ նորի սարնախ։ Հա։ Սարնախ պյուր հաջողություն։ Ես կհիշեմ քեզ իմ սրտում։ Ոպ, մի հատ էլ ուզում ես անենք։ Փոքր ժամանակ սենց բաներ ենք։ Վրանային ճամբար ունենք, հյուրատուն ունենք, լավ ժամանակ։ Ստոպ, երեխեք, ժողովուրդ, աղջիկներ, ձևուշկի։ Աղջիկներին հանգիստ թողնենք ու շարժվենք առաջ, մեզ սպասում է համովությունը, նյամ-նյամ։ Գնաց։ Գնացինք։ Գնաց։ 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 Կարող է մի հատ հելնես դրսից կրակի մոտից ինձ վերցնես։ Ինֆոն լավ չծամելու եւ լավ չմարսելու շնորհիվ ծնվում են մեր էջակիցների կողմից շատ սիրված կիքսերը։ Այ հիմա ժամանակն է մի ամբողջ շերեփ էքսկլյուզիվի։ Պատրաստ եք, մենք գալիս ենք։ Սա հենց Ճամբարակ քաղաքում է։ Չէ, հասկացա։ Ինչ գյուղում։ Մի հատ ձեռդ։ Так, հիմա բարձանալու ենք ընդեղարի։ Հաջորդ օրը նոր-նոր բացվում է։ Նոր նկարահանում, նոր իմպրովիզ ու նոր գաղափարներ։ Հետևենք ընթացքին։ Let's go, my friend։ Հեղա։ Ինչ ես։ Ինչ ես։ Քես կոֆե ես խմի, հա։ Հա։ Յա։ Ընտեն ամոնց էլ։ Ցույց տան ամոնց էլ։ Օպերատորի աշխատանքը ինչ խոսք դժվար է։ Ելավ քարին, իջավ լանջին, քայլեց, քրտնեց, տանջվեց, դե բայց համաձայնեք, հասնում է իր ուզածին։ Դուք եթերից տեսնում եք նախ 4 կավորակ ու հետո ոչ ստանդարտ ռակուրսներ։ Այսօր այսքանը չստացված, բայց չամիջ շարքից։ Գրեք ձեր կարծիքները, թողեք ձեր մեսիջները, դրանք մեզ ուժ են տալիս, իսկ մինչ այդ բոլորիդ ասում ենք ց։ Կհանդիպենք նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում։